Գյուղատնտեսական կանտարին գրեթե ավարտվել է։ Ավարտին են հասցվում նաև բերքահավաքի աշխատանքները։ Այն ժամանակին վերջացնելուց զատ գյուղացիական ու ֆերմերային տնտեսությունները զբաղված են հավաքած բերքը խնամքով ու ճիշտ անբարելով։ Շատ կարևոր է, թե ինչ պայմաններում պետք է պահվի միրգը, բանջարեղենը, թեկուս սերմացուներն ու ընդեղենը։ Գյուղատնտես Վարդան Էլիազյանը միշտ իր խորհուրդներով փորձում է օգտակար լինել հողի մշակին։ Ուստի այս անգամ ևս որոշ հարցերի պատասխաններ իմանալու համար դիմեցինք նրան։ Միշտ ինձ հարց են տալիս, բա ինչպես պահենք մեր խնձորը կամ տանձը, որը հավաքել ենք։ Դա ուրեմն շատ կարևոր հանգամանք է, ինչ պայմաններ պետք է ապահովենք։ Պետք է խոնավությունը պետք է լինի 90-95%, ջերմաստիճանը 2.5+2.5 աստիճանի պայմաններում։ Խուսափենք հոտավետ նյութերի մոտ դնենք մեր միրգը, որովհետև ասենք, եթե մենք դնում ենք դիզվառելիքի կամ նավթի նավթամթերքի մոտ, հոտ է գալիս, կամ ժողովրդի մոտ ուրեմն կարծիքը կա, որ խոտի մեջ ավելի լավ պահել, բայց այդ դեպքում էլի հոտ է գալիս, ծղոտի հոտը կամ խոտի հոտը կպտում է խնձորին։ Պետք է պահել նաև խոնավ և մութ տեղ։ Հաջորդ ուրեմն գազարն ու սեղանի ճակնդեղը պահում ենք ավազի մեջ։ Բերքահավաքի ժամանակ կոթունները պետք է կտրել 5-7 սանտիմետր երկարությամբ, նոր ուրեմն մենք պահեստավորենք։ Սխտորը, սոխը ուրեմն պահում ենք 4 տեղ, սորական սենյակային ջերմաշանի պայմաններում, այլ ոչ թե սառը պայմաններում։ Տարին բերքարատ էր, եթե այգիներում ու բանջարանոցներում ճիշտ խնամք է իրականացվել, ապա հավաքած բերքը կբավարարի ամբողջ ձմռանը, դեռ վաճառելու համար էլ կմնա, ասաց Վարդան Էլիազյանն ու դարձավ հատկապես այս ժամանակաշրջանում կատարվելիք աշխատանքների։ Խորս գտամ այգիներում կատարել խոնավալիսկավորման ջրումներ, սա ինչ նպատակ ունի, առատ ջրում է, որպեսի նորմալ տևաթափ կատարվի և պտղատ ու ծառատեսակները գնեն ձմռացման։ Բացի դրանից խորհուրդ եմ տալի ծառերը սպիտակացնեն կրակաթով, որպեսի արևահարություններից պաշտպանեն։ Աշնանացանն էլ ուշացնել պետք չէ, ասում է նա։ Հացատիկային կուլտուրաների ցանքը պետք է արագացնեն, որովհետև կարող է կտրուկ եղանակի փոփոխություն լինի։ Այս պահի դրությամբ նպաստավոր է աշնանացան ծորենի ցանք կատարել։ Պետք է ցանք կատարել այն ժամանակ, երբ որ օդի միջին ջերմաստիճանը 14 աստիճան, ասենք այս պահի դրությամբ համարյա այդքան է։ Ուրեմն պետք է խորհուրդ կտամ, որ ցանքը կատարեն որակյալ սերմացուներով, ուրեմն խուսափեն պատահական սերմացուներով ցանք կատարելուց։ Կարելի է ուրեմն շարունակել սխտորի ցանքը։ Աշնանը կատարված հողային աշխատանքները մեծ օգուտ կտան գարնանացանին, հողը պետք է հարստացնել ու հետո ցանքս կատարել։ Կարևոր նաև նշանակությունը նաև ցրտահերկի կատարումը, ասինքն աշնանամիսներին հողը պետք է բորել, որպեսի առաջին հերթին մենք այդ ճանապարհը ոչացնում ենք այն վնասատուներին, որոնք հողի մեջ ձմեռում են, և հողը բարենպաստ պայմաններ ստեղծում գարնանացան կատարելու համար։ Եղանակային պայմանները բարենպաստ են ծառատունքի համար ևս, պետք է տնկել ցրտադիմացկուն ծառատեսակներ։ Այն գյուղացիական տնտեսությունները, որոնք ուզում են հիմնել երիտասարդ այգիներ, պետք է տնկը կատարել տերևաթափից անմիջապես հետո, հիմնականում ցրտադիմացկուն ծառատեսակներ տնկեն, դա տանձենի, խնձորենի, ուրեմն դա կորիզավորները, դամբոլ, սալոր, իսկ ջերմասե ծառատեսակները, խոսքը վերաբերումը, թուզը, կարալյոկը, նուրը, պետք է դնգենք դանք գարան ամիսներին, որպես կանոն տունքը պետք է կատարելուց մեկ ամիս առաջ մենք փոսը պատրաստենք, ասենք որտեղ ծառը տնկվելու է, մենք պետք է փոսը պատրաստենք, նոր տունքը կատարենք։ Այս աշխատանքները թերևս ամենավերջինն են, այգիներն էլ պետք է նախապատրաստել ձմռան գալուն, հատկապես որ օդերևութաբանները խիստ ձմեռ են կանխատեսել։ Ա
Ձախկաձորի գլխավոր մարզահամալիրում հոկտեմբերի 22-ին տեղի ունեցել ազգային ժողովի գավաթի խաղարկության դպրոցականների մրցումների եզրափակիչ փուլի ամփոփումը։ Մրցույթին մասնակցել են Հայաստանի Հանրապետության բոլոր մարզերի, մայրաքաղաք Երևանի և Արցախի Հանրապետության թիմերը։ Առաջնության եզրափակիչ փուլի արդյունքներով առաջին տեղը զբաղեցրել է Սյունիքի, երկրորդը Կոտայքի և երրորդը Շիրակի մարզերի թիմերը։ 4-րդ դասարանը Գորիսի թիվ 2 հիմնական դպրոցի թիմից, 5-րդ դասարանը Կապանի թիվ 1 հիմնական դպրոցի թիմներ ներկայացնում, իսկ 6-րդ դասարանը Կապանի թիվ 5 հիմնական դպրոցի թիմներ, որոնք երկորյա պայքարից հետո արժանիորեն գրավեցին ազգային ժողովի գավաթը։ Առաջին անգամ չէ, որ Սյունիքի մարզի թիմը նվաճում է ազգային ժողովի գավաթը, ասում է թիմի ղեկավար և պատասխանատու Վովա Այվազյանը։ Սա արդեն 5-րդ անգամ է, մի անգամ բերեցինք, սկզբից բերեցինք 3-րդ տեղի գավաթը, այնուհետև 4 անգամ բացի անցած տարի բերեցինք ազգային ժողովի գավաթի առաջին մրցանակը։ Ինձ թվում է մարզերի և Ղարաբաղի հետ համատած երևի Սյունիքի մարզն է, որ այդքան շատ անգամներ գրավել է ազգային ժողովի գավաթը, գրավել է առաջին տեղը։ Վովա Այվազյանի խոսքով թիմի հաջողությունը պայմանավորված է հատկապես փորձառու մարզիչների պատասխանատու աշխատանքով, իսկ թիմի կազմում հիմնականում այն երեխաներն են, ովքեր հաճախում են արտադպրոցական պարապմունքների։ Կապանցի մարզիկների հաջողությունն էլ խոսում է այն մասին, որ Կապանի ատլետիկական դպրոցը լավագույնն է տարածաշրջանում։ Ընտրությունը կատարվել է ճիշտ, և այն ուսուցիչները, ովքեր իրենց երեխաների հետ արժանիորեն կատարել են ճիշտ աշխատանք, ծրագրերը ճիշտ կատարել, նրանք էլ ընտրվել են հանրապետական փուլի իրոք մասնակիցներ և արժանիորեն հաղթել են։ Արդեն 17-րդ տարին է իրականացվում այս խաղարկությունը, մինչդեռ կազմակերպիչները մտավախություն ունեին նախագիծը հաջողություն կունենա թե ոչ։ Իդեպ խաղարկությունն անցկացվել է 4 փուլով՝ միջդասարանական, միջդպրոցական, մարզային և ամփոփիչ հանրապետական։ Վերջերս անցկացված ռազմամարզական խաղերի հանրապետական փուլը ևս հատեց եզրագիծը։ Այստեղ ճիշտ է, մրցանակային տեղ չզբաղեցրեց Սյունիքը, բայց աչքի ընկավ լավագույն պատրաստվածությամբ, ասաց Վովա Այվազյանը։ Այս անգամ հանրապետական մարզային փուլին հաղթանակ տարավ Շինու Հայրի, որից հետո երկրորդ տեղում էր Քաջարանի թիմը, երրորդ տեղում Կապանի թիվ 9 ավագ դպրոցի թիմը, բայց իրավունք ստացավ հանրապետական փուլին մասնակցել Շինու Հայրի միջնակարգ դպրոցի թիմը, որը մրցումներին մասնակցեց հանրապետական փուլին լավագույն կերպով, բայց վերջնամասում փոխանցումավազքի ժամանակ մի քիչ թերացավ և ընկավ, չբռնեց մրցանակային տեղ, այլ անցավ 4-րդ տեղ։ Ավելացնենք, որ ազգային ժողովի գավաթի խաղարկությանը Սյունիքի թիմի մասնակցությունն ապահովել է Սյունիքի մարզպետարանը, իսկ ռազմամարզական խաղերն իրականացվել են Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության հովանու ներքո։